Այգի պուրակ մաքրելու մասին մտածել եմ, պատգամավոր դառնալու մասին երբևէ չէի մտածել։ Ճիշտ ասած, հիմա զարմանալի արդեն մաքուր է, չէ՞, այս այգին, ինչի շատ ուրախալի է, մնում է կարողանանք սենց պահել, ու ինձ թվում է, որ շատ մարդ ներգրավելով այս պրոցեսի մեջ մաքրման նաև մեր հայրենակիցները կսկսեն ավելի քիչ կեղտոտել, ինչի հետևանքով կպահպանվի մեր կանաչ այգիները և չի աղտոտվի շատ։ Նոր ճիշտ ասած մեքենայով գալուց բոլոր ուրախներում շատ մարդ կար, ինձ ոգևորող էր, ոնց որ հեղափոխության նման բան տեղի ունեցած լինի մարդկանց մտածելակերպի մեջ, որովհետև չեմ հիշում նման բան, որ նման մեծ թվով մարդիկ ներգրավված լինեն մաքրման աշխատանքների մեջ։ Կարծում եք նման է հեղափոխության։ Ինձ թվում է մասշտաբներով նմանվում է։ Բայց չէ՞ որ մաքուր է ոչ միայն այնտեղ, որտեղ մաքրում են, այլև այնտեղ, որտեղ չեն կեղտոտում։ Ինչպես կարծել են կեղտոտում, որտեղ հաջորդ պահին կարող է։ Հենց դա է նպատակը, տեսեք, շատ մարդ ներգրավելով մաքրման աշխատանքների մեջ, մենք նաև այդ մարդկանց հորդորում ենք անուղակի, որ պետք է մաքուր պահեր, այսինքն մարդով մի անգամ աղբ եմ հավաքում, երկրորդ անգամ նա դժվար աղտոտի, իմ կարծիքով, այսինքն ներգրավելով մաքրման աշխատանքների մեջ, մենք նաև ցույց ենք տալիս, նաև այն մարդիկ, ովքեր մեկ անգամ հավաքում են աղբը հասարակական այգիներից, նաև իրենց շրջապատում, իրենց ընկերներին հորդորում են, որ այլևս չկեղտոտեն։ Այսօր ինչ եք հասցրել անել, ուր եք գնալու, որտեղ։ Այսօր մի փոքր մաքրման աշխատանքներ ենք արել, բայց արդեն համարյա մաքուր է այգին, պատրաստվում եմ գնալ մեր սեփական հողամասը, այո, և այնտեղ շարունակել, որտեղ ձմեռվանից հետո որևէ աշխատանք չենք արել և մեծ տերևներ են հավաքվել, աղբի հավաքվել նաև մեր բակում, պատրաստվում եմ գնալ մեր բակ։ Գեորգյանը քիչ առաջ նշեց, որ մարդիկ նախև առաջ պետք իրենց մտքերում մաքրություն անեն, դուք համակարծիք եք այս տեսակետի հետ, քաղաքացիները իրենց մտքերում ի՞նչ փոփոխություն պետք է անեն, ի՞նչ մաքրություն պետք է անեն։ Ճիշտն ասած, դա ամենակարևոր քայլն է, հա, որովհետև կոնկրետ ես իմ շրջապատում փորձում եմ, այսինքն իմ ընկերների շրջապատում, երբ մեկը աղտոտում է, փորձում եմ նկատողություն արել կամ իր հետևից հավաքել աղբը, դա վերջերս տարածված երևույթ է դարձել, երբ դու հավաքում ես ընկերոջդ նետած աղբը կամ հորդորում ես, դա մեծ քայլ է նաև մաքրու պահելու մեր քաղաքը, և դա այդ մտածելակերպի նաև փոփոխություն է։ Այն, որ քաղաքում հիմա աղբանությունը վատ վիճակի մեջ է, հա, վատ վիճակում է, դա ամեն օր մենք լուսանկարներ ենք տեսնում համացանցում, մարդիկ բողոքում են, լցված է աշխարհը։ Ճիշտ ասած, վերջին մի քանի ամիսների ընթացքում նման լուսանկարների չեմ հանդիպել։ Իհարկե կան, բայց առաջվա նման չի, այսինքն վերջին 1-2 ամսվա ընթացքում կտրուկ փոփոխություններ կան մաքրության առումով կոնկրետ, այսինքն շատացել են և աղբամանները, և քաղաքի մաքրման աշխատանքներն են ավելի ինտենսիվ տարվում։ Վերջին 1-2 ամսվա ընթացքում ես չեմ նկատել, այսինքն ամառվա նկարները, որ մտնում էին Facebook, սաղ աղբի նկարներ են, այլևս չկան։ Ամեն մարդ, ինչպես դա ինքնաբուխ է տեղի ունեցել, չէ՞, ոնց էր Սերժ Սարգսյանի հրաժարականի օրը մեկը խորոված էր անում, մեկը խաշլամա էր անում, մեկը պարում էր, մեկը գաթա էր պատրաստում, մեկը և այլն, նույնպես, այսինքն նույնպես ինքնաբուխ նաև լինելու է տարելիսներին այս տարի, և դրանից հետո ինձ թվում է, որ մեր ազգը դեռ երկար կհիշի ցնծությունը, որ բոլորը ուրախ էին, բոլորը մեկը մյուսին շնորհավորում էին, ծանոթ անծանոթ իրար փաթաթվում էին, իրար ողջունում էին, իրար շնորհավորում էին հաղթանակի կապակցությամբ։ Ինձ թվում է տոնական տրամադրությունը նաև կհիշենք ամեն ապրիլի 23-ին։ Բայց այն ամենայնիվ պատճառը, հա, կամ առիթը Սերժ Սարգսյանի հրաժարականն է։ Դուք ինչպես եք Սերժ Սարգսյանի նկատմամբ, դուք ինչպես եք Սերժ Սարգսյանի, տեսեք, նաև Սերժ Սարգսյանի նկատմամբ, որովհետև կոչերը Քայլարա Մերջի Սերժին, հա, ուղված էր Սերժ Սարգսյանին, բայց մենք ոչ թե շեշտում ենք Սերժ Սարգսյանին, այլ քաղաքացու հաղթանակն ենք նշում։